Օնլայնացում մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը։ Հակակոռուպցիոն դատարանում կայացել է Արամ Մինասյանի ապօրինի գույքի բռնագանձման պահանջի քննությունը։ Սերժ Սարգսյանի խնամուց պահանջում են բռնագանձել Ձորաղբյուրի առանձնատունը, բնակարաններ Սարյան, Տերյան փողոցներում, անշարժ գույք Գյումրիում, 3 մեքենա, 53,000 եվրո, 21 հատ ձուլակտորներ, 1 միլիարդ դրամից ավելի գումար։ Դատարանում այսօր շարունակվել է նաև ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանի եւ մյուսների գործի քննությունը։ Աշոտյանը եւ Երևանի Հերացու անվան բժշկական համալսարանի նախին ռեկտոր Միքայել Նարիմանյանը մեղադրվում են բուհին պատկանող մոտ $100,000 գույք հափշտակելու մեջ։ Նրանց մեղադրում են ծովասար հյուրանոցային համալիրի քոթեջները ուրճացված գներով ձեռք բերելու համար այն ժամանակահատվածում, երբ ՀՀԿ փոխնախագահը գլխավորել է բուհի հոգաբարձությունների խորհուրդը։ Մայիսի 25-ին իրավապանները մտել են Արմավիրի բժշկական կենտրոն, խոզարկություն իրականացրել Ուբերման ենթարկել փոխտնօրեն Տիգրան Պետրոսյանին եւ շտապօգնության պետին։ Քնչական կոմիտեից հայտնել են, թե նախաձեռնված քրեական վարույթ կա, որի շրջանակներում մի քանի անձ է ձերբակալվել։ Մայիսի 27-ին ժամը 11:15-ի սահմաններում ոստիկանության Նոր-Նորքի բաժին է զանգահարել Երևանի 37-ամյա բնակիչ Սուրենը, հայտնել, որ նույն օրը ժամը 4:10-ի սահմաններում տեխնիկական միջոցների գործադրմամբ դրամփականը, այնուհետև դրամարկղի դրամփականը կոտրելու միջոցով Ավան վարչական շրջանի Նարեկացի թաղամասում տեղադրված իրեն պատկանող EasyPay վճարային տերմինալից գողացել են 4 միլիոն դրամ։ Դեպքի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Մայիսի 27-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Արմավիրի մարզում, որի ժամանակ հնչել են կրակոցներ։ Տեղեկություն է ստացվել, որ Արմավիրի մարզի բնակիչ 46-ամյա Գոր Վարդանյանը թաքնվում է նշված տանը։ Ոստիկանները մոտ 5 ժամ բանակցություններ են վարել Վարդանյանի հետ, որ դուրս գա տան նկուղից և իրենց հետ մեկնի ոստիկանության Արմավիրի բաժին։ 5 ժամ բանակցություններ վարելու ընթացքում Գոր Վարդանյանը մի քանի կրակոց է արձակում, ի վերջո առավոտյան ժամի 9-ի սահմաններում ոստիկաններին հաջողվում է վնասազերծել նրան ու տեղափոխել ոստիկանության Արմավիրի բաժին։ Մայիսի 27-ին ավազակային հարձակում է տեղի ունեցել Արարատի մարզում, ժամը 3:10-ի սահմաններում Աստղիկ բժշկական կենտրոն է տեղափոխվել մի քաղաքացի, հաղորդում է Շամշյան Քոմը։ Տեղում ոստիկանները պարզել են, որ Արգավանդ գյուղի կենտրոնական փողոցի 7-րդ հասցեում անհայտ անձի կողմից ծեծի ենթարկվելու հետևանքով պոլիտրավմա ախտորոշմամբ հիվանդանոց տեղափոխվածը Արարատի մարզի 61-ամյա բնակիչ է։ Կեսգիշերին երեք անհայտ անձինք մուտք են գործել բնակարան, կապել ձեռքերն ու ոտքերը, դանակի եւ ատրճանակի գործադրմամբ պահանջել են գումար ու ոսկյազարդեր, մերժում ստանալով հափշտակել են գումար և նրա աղջկան պատկանող նոթբուքը, դիմել են փախուստի։ Դեպքի փաստով Մասիսի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ 3 ժամը 16:25-ի սահմաններում Ford Magnish-ի ավտոմեքենան Երևան-Երաս ավտոճանապարհի 33-րդ կիլոմետր հատվածում Վեդիի վարչական տարածքում վրաերթի է ենթարկել հեծանվորդին, ապա դուրս եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, բախվել դեպի Երևան ընթացող մեքենայի, դուրս եկել երթևեկելի գոտուց և մոտ 20 մետր առաջ ընթանալով հայտնվել դաշտում։ Վթարի հետևանքով 5 հոգի տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Վեդիի բժշկական կենտրոն։ Ford-ը վարել է պաշտպանության նախարարության զորամասերից մեկի հրամանատարի տեղակալը, վարորդները ենթարկվել ստապության փորձակնության, եղել են ստապ։ Երևանում առանձնապես խոշոր չափերի թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպք է բացահայտվել, 21-ամյա երիտասարդ է կալանավորվել։ Նա Telegram հավելվածով կապ է հաստատել մի EG օկտատիրոջ հետ և պայմանավորվել մարիխուանա թմրամիջոցի փաթեթներ տեղադրել Երևանի տարբեր հատվածներում, յուրաքանչյուրը $10 վարձատրության դիմաց։ Պայմանավորվածության համաձայն մայիսին երիտասարդը Արարատի և Կոտայքի մարզերից ձեռք է բերել ու պահել վերոնշյալ EG օկտատիրոջ կողմից թողնված ընդհանուր առանձնապես խոշոր չափի 71 գրամ քաշով մարիխուանա թմրամիջոցի 112 փաթեթ, դրանցից մեկը հայտնաբերվել է մայիսի 21-ին, երբ ոստիկանները խոզարկել են երիտասարդին։ Մյուս 111 փաթեթները հայտնաբերվել են տղային պատկանող Toyota Magnish-ի ավտոմեքենայում կատարված խոզարկության արդյունքում։ Երիտասարդի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանքը։ Պարզվել են մայիսի 25-ի բանկի մասնաճյուղում Բյուրեղավան քաղաքի 49-ամյա բնակչի կողմից կատարած ահաբեկչության դեպքի մի շարք հանգամանքներ։ Մայիսի 25-ին ժամը 16:25-ի սահմաններում 49-ամյա տղամարդը ահաբեկչություն կատարելու դիտավորությամբ մուտք է գործել բանկերից մեկի Աբովյանում տեղադրված մասնաճյուղ։ Այնտեղ գտնվող բանկի աշխատակիցներին ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակցին ու հաճախորդներին ահաբեկելու, նաև բանկի աշխատակիցներին իր պահանջները կատարելուն հարկադրելու նպատակով նա ապօրինի կերպով ձեռք բերած եւ իր մոտ պահվող F
մեկ տեսակի ձեռքի բեկորային մարտական նռնակը բերել է մարտական վիճակի, ստեղծելով պայթյուն կատարելու իրական սպառնալիք։ Տեղում գտնվող անձանց կյանքից զրկելու վտանգ ստեղծելով նա զավթելու պահել է բանկի մասնաճյուղի շենքը, պահանջելով հրավիրել լրագրողներ։ Սակայն անվտանգության ազդանշանի միանալու արդյունքում դեպքի վայրեն ժամանել իրավապահ մարմինների աշխատակիցները։ Բանակցությունների արդյունքում 1.5 ժամ անց տղամարդը իրավապաներին է հանձնել մարտական նռնակը, վնասազերծվել ու ձերբակալվել է։ Վերջին օրերին ծառայություն իրականացնելիս Գեղարքունիքի մարզի պարեկները հայտնաբերել են թմրանյութեր։ Իրավախախտումն արձանագրելու համար նրանք կանգնեցրել են Opel Magnesi մի մեքենա։ Արարատի մարզի բնակիչ 43-ամյա տղամարդու կասկածելի վարկը ստիպում է իրավապահներին նրան տեղափոխել ոստիկանության Վարդենիսի բաժին։ Այստեղ նրա մոտ խուզարկությամբ հայտնաբերվում է դեղնականաչավուն զանգվածով կաթուցիչ և կանեպի սերմի նման ոխատիկներ։ Ըստ 43-ամյա տղամարդու, կաթուցիչում մարիխուանա է, դա և կանեպի հատիկները գտել է 1 ամիս առաջ պայել անձնական օգտագործման համար։ Նման մի դեպք էլ պատահեց Վարդենիս քաղաքի երիտասարդության փողոցում, երբ Գեղարքունիքի պարեկները կանգնեցրին իրավախախտ վարորդին։ Ստուգման ընթացքում Վարդենիսի 25-ամյա վարորդը գրպանից նետեց կաթուցիչ ու պարեկները թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով նրան ձերբակալեցին ու տեղափոխեցին ոստիկանության Վարդենիսի բաժին։ Մեքենան տեղափոխվեց բաժնի պահպան ոխատուկ տարածք։ 25-ամյա երիտասարդը հայտնել է, թե կանեպն ինքն է հավաքել վայրաշտպերից և իր օգտագործման համար պատրաստել թմրանյութ։ Մայիսի 23-ին գիշերվա ժամը 4:20 սահմաններում Երևան-Սևան-Իջևան ճանապարհի 62-րդ կիլոմետրին պարեկները կանգնեցրել են ՎԱԶ 2121 Մագնիշի մի մեքենա։ Ստուգման պարզվել է, որ Եղվարդի բնակիչ 25-ամյա վարորդը չունի վարորդական իրավունքի վկայական։ Վարորդը հասակակից ուղևորն ու մեքենան տեղափոխվել են պահպան ոխատուկ տարածք։ Այս ընթացքում Աբովյան քաղաքի բնակիչ 25-ամյա ուղևորը հայտնել է, որ մոտը թմրանյութ կա։ Երիտասարդները տեղափոխվել են ոստիկանության Սևանի բաժին, որտեղ էլ ուղևորի մոտ խուզարկությամբ հայտնաբերվել է մոխրացած հետկերով կաթուցիչ ու դեղնականաչավուն զանգված։ Երեք դեպքով էլ կազմվասպասը թղթերն ուղարկվել են նախաքննական մարմին, հանգամանքները պարզվում են։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները պետական եկամուտների կոմիտեի մաքսանենգության դեմ պայքարի վարչության և ոստիկանության մեղրիի բաժնի ծառայողների հետ իրացրին ստացված հերթական օպերատիվ տեղեկությունը։ Մայիսի 23-ին ժամը 7:45-ին մեղրիի մաքսակետում զննման արդյունքում Իրանից Հայաստան ժամանած 27-ամյա մի երիտասարդի մոտ հայտնաբերվեց ընդհանուր 29.10 գրամ քաշով մարիխուանա տեսակի թմրամիջոցին նման դեղնականաչավուն զանգված։ 27-ամյա երիտասարդը ապօրինի թմրամիջոցներ ձեռք բերելու, պահելու և մաքսանենք ճանապարհով Հայաստան ներկրելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության մեղրիի բաժին։ Սյունիքի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Երիտասարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահպանվայր, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 16-ին ոստիկանության Մալաթիայի բաժնի ծառայողները ստացված օպերատիվ տվյալները Կոտայքի մարզային վարչության և Չարենցավանի բաժնի ոստիկանների հետ իրացնելով Չարենցավան քաղաքի Խանջյան փողոցում հայտնաբերել ապօրինի թմրանյութ պայելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալել և մեքենայով անդերձ բաժին են տեղափոխել 32-ամյա մի տղամարդու։ Խուզարկության մեքենայի բեռնախցիկում հայտնաբերվել է 16 փաթեթ 6 գրամից ավելի մեթամֆետամինով։ Մայիսի 18-ին Չարենցավանի բաժնի քրեական հետախույզները Տերվիշյան փողոցում հայտնաբերել ապօրինի թմրանյութ ձեռք բերելու և իրացնելու կասկածանքով ձերբակալել են 27-ամյա մի երիտասարդի։ Բաժնում խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է մոտ 1 գրամ մեթամֆետամինով փաթեթ։ Երիտասարդի հայտնածով թմրամիջոցը ձեռք էր բերել Telegram-ի միջոցով։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են քնչական բաժին, հանգամանքները նախաքննության պարսվում են։ Մայիսի 23-ին կեսգիշերն անց Աշտարակ քաղաքի Տիգրան Մեծի փողոցում ծառայություն իրականացնելիս պարեկները կանգնեցրել են Եղվարդ քաղաքի 18-ամյա բնակչի վարած ՎԱԶ 2115 Մագնիշի մեքենան։ Ստուգման պարզվել է, որ նա տրանսպորտային միջոցը վարել է առանց վարորդական իրավունքի վկայականի։ Իրավախախտումը չարցանագրելու համար 44-ամյա ուղևորը 10,000 դրամ է դրել պարեկային ծառայության մեքենայի նստելատեղին։ Նա ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Աշտարակի բաժին, իսկ մեքենան տեղափոխվել է բաժնի պահպան ոխատուկ տարածք։ Եղվարդի բնակիչ 44-ամյա տղամարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են Հակակոռուպցիոն կոմիտե։ Տեսագրությունում պատկերված անձինք որոնվում են նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում նրանց ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։
Անիի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տվյալ, որ Բագրավան գյուղի վարչական տարածքում գյուղնշանակության հողատարածքն օգտագործվում է արդյունահանման նպատակով։ Հետագա միջոցառումներով պարզվել է, որ 2013 թվականին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություններից մեկին վարձակալական հիմունքներով հատկացվել է 4.4 հեկտար մակերեսով տարածք, սակայն ընկերությունը արդյունաբերական գործունեություն է ծավալել նաև այդ տարածքից դուրս գյուղատնտեսական նշանակության հողերում։ Մայիսի 20-ին Անիի համայնքապետարանից ստացած փաստաթղթերի ուսումնասիրությունը պարզվել է նաև, որ այս ընթացքում սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության 100% բաժնամասը վաճառվել է եւ այս տարվա մարտին կնքվել է հողամասի վարձակալության նոր պայմանագիր։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Արտիկի եւ Անիի քնչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսակության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժին։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 92 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 31, ֆիզիկական ներգործության 14, մարմնական վնասվածք պատճառելու 7, խարդախության և թմրամիջոցի հայտնաբերման հնգական, թմրամիջոցների, հոգեմետնյութերի և դրանց պատրաստուկների մաքսանենգության ու պաշտոնեական լիազորությունները չարաշահելու 4-ական, հոգեկան ներգործության և խուլիգանության 3-ական, կույքը ոչնչացնելու կամ վնասելու, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու ու պետական սահմանն ապօրինի հատելու 2-ական, կողոպուտի ավտոմեքենայի գողության այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 15 պատահար, 30 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։